Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ռեակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մեզանից շատերը համոզված են, որ դժվար է գտնել կյանքի իմաստը։ Ստերոտիպ դուք երբևիցե չեք ման եկել սկոչի սկիզբը։ Եթե մամայի պատնուրիշ է, հիշեցնեմ խաղի կանոնները։ Այս խաղում միմյանց դեմ մրցում են երկու թիմ։ Ամեն թիմում ներգրաված են երկուսը՝ մասնակիցը և շեֆ օգնականը, որը ղեկավարում է ուտեստ պատրաստելու ողջ պրոցեսը։ Շեֆ օգնականի դերում կարող է լինել ոչ միայն մասնակցի մայրը, այլև նրա մոտ ազգականներից որևէ մեկը, ինչպես նաև ընկերը կամ ընկերուհին։ Սկզբում որոշվում է, թե մասնակիցը որ ուտեստ է պատրաստելու ըստ մայրիկի կամ օգնականի բաղադրատոմսի։ Նրան տրվում է հստակ ժամանակ։ Մասնակիցը սկսում է պատրաստել, իսկ այդ ընթացքում շեֆ օգնականը միայն հրահանգներ է տալիս։ Եթե մասնակցի մոտ որևէ բան չի ստացվում, ապա օգնականը կարող է մոտենալ և օգնել նրան, բայց դա խաղը սկսելուց միմիայն 10 րոպե անց։ Իսկ դրա համար պետք է սեղմել խուճապի կոճակը։ Միայն թե այդ դեպքում ժամանակը կրկնակի արագ է աշխատում։ Վերջում տեղի ունենում համտեսումը փորձարու խոհարարի կողմից։ Հենց նա էլ որոշում է հաղթող ուտեստը։ Հաղթող թիմը կստանա գլխավոր մրցանակը։ Մամայի եպած նուրիշ է։ Մեր այսօրվա խաղի մասնակիցները կարծես թե գտել են իրենց կյանքի իմաստը և եկել են այսօր այստեղ։ Նո, իմաստներից մեկը։ Բարև ձեզ։ Ներկայացեք, խնդրում եմ։ Սեպու Հակոբյան, կինսա Սանամ Գևորգյան։ Սեպու և Սանամ։ Ինչ գեղեցիկ անուններ, Սեպու և Սանամ։ Իսկ դուք Բավոր մեր լսեք, Երջանեք և Աղավնի։ Ահա, և ես պարզապես Գլումովս։ Դե ինչ, պարզեցինք ով է և սկսում ենք այսօրվա խաղը, սկսում են Սեպուհը և Սանամը, իսկ Երջանիկը և Աղավնին մի քիչ կսպասեն, հետո կմիանան մեզ։ Գնացինք։ Սեպուհը, Սանամը, ես, գաղտնի բաղադրիչը, այսպես է կարծես, թե միշտ սկսում, բացահայտում են գաղտնի բաղադրիչը, Սեպուհ, պատրաստ եք։ Տանամ, տավարի միս։ Սանամ, ինչ ենք պատրաստում։ Ջերեփուկ, կարտոֆիլով ջերեփուկ։ Դե որ Սեպուհ, Սանամ, ջերեփուկը դիմինեն անպայման։ Ու բեշավել սոուսը։ Դե ինչ, մեկ րոպե ժամանակ ունեք, պարոն Սեպու, որ բերեք այն ամեն ինչ կասի ձեր սիրելի տիկին Սանամ ախտը, մեկ րոպե ժամանակ, գնաց։ Սեպ կարտոֆիլ, երկու հատ վերե սերիկա։ Երկու հատ կարտոֆիլ Սեպու։ Լավ։ Սեպ արագ, չես հասցնի։ Ինչ օսատ ուզում բերում։ Հետո։ Սառնարանը բացի, այնտեղ պանիր, կաթ։ Բայց մեզ երկու տեսակի պանիրա պետք, այնտեղ մի հատ են կա, ոնց որ տոմատի մածուկն էր մի անգամից պետք։ Տոմատի մածուկ, ահա, այո, այո։ Աղ, սև, բիբար։ Որտեղ է։ Համեմուկտերի։ Աղ, սև, աղացած պղպեղ, մի քիչ արագ, 27 վայրկյան մտա։ Կարմիր պետք, բեր, ինչ տեն մեզ բեր։ Արագ։ Ահա, ուրիշ։ Զգուշ, ձեթը բեր, աղցան էլ պետք է պատրաստենք։ Աղցան է պետք է պատրաստենք։ Ձեթ, ընտեղ լոլիկները։ Չես կարա ասենց բերես։ Կարամ, հետո։ Պղպեղ բեր, մեծ, գունավոր։ Բուլղարական, մեծ։ Ես։ Հա, այդ տեղինը։ Արտաշատում ծավալ բուլղարական, մեկ վերջ։
Տավանի մսով եւ կարտոֆիլով ջերեփուկ պատրաստելու համար մեզ հարկավոր է տեղական արտադրանքի իմպերիա վկուսայուղ, հայկական կովերից ստացված իհարկե կաթիկ, արտաշատում ծնված բուլղարական պղպեղներ, տարբեր տեսակի համեմունքներ, աղ աղացած պղպեղ, կարմիր աղացած կծու պղպեղ, քաղցր պղպեղ, այլոց տեսակի տեղական արտադրանքի տոմատի մածուկ, ձեթ, երկու տեսակի պանիր, տավարի միս, չերի տեսակի լոլիկ եւ մոռացել են կամ չենք հասցրել բերել խառը կանաչի եւ ալյուր։ Այդ երկու պարագաներից մեկը կարող է բերել մաքսիմում միլքը, որոշեք որն է ավելի կարևոր։ Ալյուր։ Խնդրենք մաքսիմում միլքին, նա կբերի ձեզ ալյուր, երկրորդը կարող եք դուք բերել խաղը սկսելու 10 րոպե անց սեղմելու խուճապի կոճակը։ Դե ինչ, խոհանոցային աստվածները որոշել են, որ մենք ձեզ տալիս ենք այսօր 24 րոպե ջերեփուկ պատրաստելու համար։ Հա, պետք է հասցնես, այդքանը պատրաստես։ Դե ինչ, 24 րոպե եւ րոպեները սկսում են իրենց ավանդական արագ վասկը գնաց։ Արագ գնա դանակ բեր։ Մեր խավորները մեզ հաղթեն։ Հա դե խավոր մարդ է։ Սեպու, ներողություն, դուք ձեր տան ամենակրտսեր որդին եք, թե ոչ։ Ավակ։ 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 Հին Հայաստանում Սեպու անունը կրում էին միայն իշխաների փոքր որդիները։ Սեպու անունը կրում էին բարձրաստիճան սպաները։ Որոնք որ իշխանների փոքր որդիներ են։ Կրծեր որդիներ են, այո։ Դա ոչ միայն անուն է, այլև կոչում։ Հա։ Իսկ հաստատ անցյալ կյանքում power ա եղել։ Հա, միտեվի գլխարկը շատ լավ է նստել գլխին։ Եփում ենք թե տապակում ենք։ Պետք է եփենք, խաշենք։ Խաշենք։ Սա ջերեփուկի մեջ ի՞նչ, որ մասն եմ ուզում հասկանալ։ Գլխավոր բաղադրիչն է, մսից է։ Այո, մսից հետո։ Պետք է տապակ խաշել կարտոֆիլը, այնուհետև փյուրե սարքել, միսը դնել վրա։ Փյուրե հայերեն ինչպես է, գիտեք։ Հյուս։ Հյուս, այո։ Գլեն Հյուզը Purple-ը մի ժամանակ բաս գիտարահարն էր եւ երգիչ էր։ Իրականում հայ էր։ Պապը շատ է սիրում փյուրե ուտել։ Ասում գարիկներ էլի փյուրեի, հետո Թորեանը դրեցին գլեն, ազգանունը դարավ Հյուզ։ Բարձր Harp։ Դա սիրում եք Purple։ Lazy-ը շատ։ Lazy գործն եք սիրում։ Ահա։ Всё թերը։ Վերջ։ Չէ, այդ։ Всё, всё։ Ինստումը։ Լավ, հերիքա։ Հերիքա։ Կտրտի։ Բը կակացա թե։ Այո, կտրատեք, բերեք կացա, ջուր այստեղ կա։ Չեն աստնի։ Մերը չեն կարա մրցակցեն։ Քանի տարվա ամուսիններ եք։ 1.5։ 1.5, այսինքն նոր-նոր եք։ Այդ երկար ճանապարհը սկսել։ Այո։ Երկար 90 տարեկան ճանապարհը։ Հավը որ հավա, կարմիր կովը պատողը կաշին ծառից հեռու չի ընկնում։ Ինչո՞վ է զբաղվում Սեպուհը եւ Սանամը։ Դու կպատասխանես։ Պատասխան։ Հա, գազպրոմում եմ աշխատում։ Ես ինքս Լավ։ Հասկանալի են չի գազը վառը։ Ձերը ձրի է, հա, ասեցի։ Բա մերը ձրի չի։ Դիմում են Գազպրոմին, երբ է ժանանալու գազի գները։ Սեպուհ, կարո՞ղ եք այդ հարցին պատասխանել։ Մենն էլ ձրի չի դուք։ Ձերն է ձրի չի։ Շուշո իհարկե, մենք ավելի շուտ ենք մուծում, քան թե դուք։ Ա, ձերը ձրի չի, բայց Սեպուհ, հասկացա, մի գրպանից անմեկ դնում եք մյուս գրպանը։ Այսպես։ Այսպես շարժում եք անում։ Ո՞նց հասկացա։ Սանամ, դուք ել եք Գազպրոմից։ Ոչ։ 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 Դե բողոք եք Գազպրոմից։ Ես բուժքույր եմ։ Դուք բուժքույր եք։ Այո։ Հա, երբ որ մարդիկ վճարում են գազի գումարները, բարձ է որ բուժքույր է Պետրանց, հետո սովորաբար։ Փակ աստու արդեն գարուն է, կարծես թե մի քիչ ավելի կվճարեն։ Մայ կարտոֆիլին է դիք արեցիր։ Ես չի ասես այս երկար ինչ որ բաներ է իր արել։ Հա, բայց դու շատ եմ լցնում ջուրը։ Ինչքան։ Ինչքան։ Սանամ, քրճկոտ եք։ Ծածկվի։ Հա, ծածկվի։ Ինչ է նշանակում ձեր անունը, Սանա։ Լավ է։ Գեղեցիկ։ Գեղեցիկ։ Այո։ Ինչեր են։ Պարսկեր են։ Պարսկեր են։ Նուր ենք ուզում ենք։ Նուր ուզում ենք։ Դե կտրի։ Ես չեմ կարող։ Ես չեմ կարող։ Այնուհետև դիր վրան։ Ահա։ Գիտեմ բա։ Բասմս չեմ կարող։ Իրականում արաբական ծագում ունի այդ անունը։ Մի քիչ որ սկսի երա, նա ախտ։ Ոչ մեն գեղեցիկ, այլ կուրք։ Այսինքն էակ, որին որ մարդիկ աղոթում են։ Կուրք աննման։ Գլումով ամեն ինչ գիտի։ Այո։ Բասմը միսը պետք է աղաք Սեպու։ Ձերքերը մեծ են։ Այո, աշխատավարձները մեծ են, ձերքերը մեծ են աշխատավարձ։ Բարո ձեզ։ Նոր կուտեք։ Նոր, այո։
Նուր Իմիջարեց նուր արաբերեն նշանակում է լույս։ Լույս կուտեք։ Լույս չէ, գազ ենք ուտում։ Նո, ոչ բոլորի իհարկե։ Ինքն կոլեգան։ Սեփ, բայց մի քիչ արագացու։ Ահա։ Սեփ ուտ։ Գազը եփ այժանանալու։ Իսկապես ոչ։ Տակ։ Սեփ ուտ։ Դու ես տեսնեմ որ բարձր աստիճանի արեստավարժ եք։ Աբսեն դրեցիք։ Հա։ Միանգամից հասկացաք միսը որ անցք պետք է մտնի։ Ահա։ Այո, այդ է։ Մի մեր խավորներն են։ Հա դա։ Սեպուլ, սեպուլտուրա բրազիլական խումբը սիրում եք։ Չէ։ Լատիներին սեպուլտուրան թարգմանաբար նշանակում է թուղթ ու գիժ։ Լավ։ Հերիքա։ Էսա բա ինչ կանեմ։ 26 րոպե։ Միսա աղում են։ Որ կհասցնեն։ Չենք հասցնի։ Իսկ կարող ենք ալյուրը բերել։ Ալյուրը։ Մաքսիմիլ, խնդրում եմ մեզ բերել ալյուրը։ Ինչ ենք անում ալյուրից։ Պատրաստելու ենք բեշամել սոուս։ Ֆրանսերեն բեշամել։ Դու կյանքի մեջ արել ես բեշամել սոուս։ Ահա, չլսված բան։ Բեշամել։ Սամեմուչո։ Լա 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 Մաքսիմիլ կեկա։ Ա Մաքսիմ, բարև ձեզ։ Մաքսիմիլ կեկա, խնդրում եմ մեզ բերել ալյուր Մաքսիմիլ։ Ինչե՞ Մաքսիմիլ կբերում է ալյուրը։ Հիշեցնեմ բոլորին, որ Մաքսիմիլ կը միակ տեղական ինչ անեմ։ Մտածած կատնեմ, վաճառում եմ այսպիսի եւ ոչ միայն այսպիսի փաթեթավորման բոլոր խաղերին եւ սուպերմարկետներում եւ ունի Facebook-յան edge բոլոր մանրամասները։ Մաքսիմիլ կի մասին իմանալ իրի Facebook-յան edge։ Հետո բեշամել եք պատրաստում, սեպու, հասկացա՞ր։ Ահա, երկու գթալ ալյուր, նշու։ Երկու գթալ ալյուր։ Ահա, դե սեպ ոնց է ինտեգրվել խոհանոցին։ Մոտերալ, կարող է թողենք ստեղ։ Մի փոքր աղնդեցու։ Լավ է։ Մի ցկլ։ Լավ է։ Մի ցկլ ալ։ Խառնի։ Խառնի։ Որ։ Լծու։ Անը կարծես թե լավ։ Յուղ։ Յուղ, յուղ։ Տեղական արտադրանքի Իմպերիա Վկուսը իհարկե յուղ չի պարունակում խոլեստերին, դիտնեք եւ պարունակ։ Սե պարագացում բենակ։ Տրանս ճարպեր չի պարունակում սեպուղ ջան։ Չէ, մի քիչ է։ Եվ կոնսերվանտներ։ Ահա, լավ է։ Սեպ ոնց է օգտագործել դիետիկ սննդի համար։ Հա, հետո։ Հետո յուղը։ Եվ դա է իհարկե մեծ պահքի ժամանակ օգտագործում են Իմպերիա Վկուսը յուղը։ Տակ։ Ահա։ Ուզեմ, ահա, միացրել եք։ Լրիվ կաթը։ Ահա, լրիվ լծրու։ Մեզ պետքա ջրիկ լինի։ Ահա, ու խառնի հիմա։ Լավ խառնի։ Ուրիշ հետո շարունակությունը ինչ անեմ։ Պետք է նենց խառնես, որ սկսի եփել։ Դառնա զանգված միանման եւ պատրաստ։ Ահա։ Թափվի, կեղտոտվի։ Չէ, չէ։ Չէ, դա դա պարզ է, ոչ թե։ Հետո ես չեմ ակրելու, չէ։ Ոչ, ոչ է սանամը։ Հա, ուրեմն թափիլա։ Չբռնենք ես ու ստիպենք Գազպրոմի աշխատողներին մաքրենք այս ամեն ինչ։ Չէ։ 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 Չի ասում եմ։ Չէ, չէ։ Երջանիկ Գազպրոմի աշխատող։ Երջանիկ մենք որտեղից ենք իա։ Սեփ։ Համո՞ չես անում։ Սեփ։ Կրակը մի քիչ։ Ինչ է, սրա, սրա, սրա։ Հա, ոչ։ Մաքսիմում մենք կկրվում ենք շուտ արամ։ Մենք էլ ենք կրվել։ Էկել է կրվել։ Որտեղ է ցանցացել իրար այդ։ Հələ պատմեք ձեր սիրո պատմությունը։ Սոուսը լավ խառնի, սեփ։ Հիվանդանոցում։ Իմ աշխատանքի։ Գազպրոմի աշխատողները հիվանդանում են։ Չէ։ Հա։ Ուղակի բալիկի էին բերել մեզ։ Հասկացա։ Տեսավ ձեզ, չոքերը թուլացավ, վայր ընկավ, դուք նրան արեցիք արեստական։ Չէ, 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 չէ։ Ոնց սկսվեց այդ ամենը։ Ինչի՞ց։ Տեսել էր, չոքերը թուլացել էր։ Տակ։ Սեպու, դուք պատմի, ձեր վերսիան։ Մի կերպ եղբայրը տուներ տարել։ Չոքերը թուլացել։ Իմ վերսիան։ Մի պասիկ, սկզբից սանամի վերսիան եք լսում։ Խանգարում էիք ինձ, խոսում էիք, ես համ խանգարում էիք, համ խոսում էիք, համ չէիք ասում։ Դե պետքա դու քո ունակությունները ցույց տայիր, բայց ցույց չտվեցիր։ Մենք ոնց ենք հանդիպել։ Լավ, ես կպատմեմ։ Ես կպատմեմ, լավ։ Չեմ հիշում։ Կարտոշկայի կրակը վառեմ տակի, հա։ Կարտոշկայի կարտոշկայի կապարիչս է։ Հա, փակեմ որը։ Եվ խնդրում եմ իրան ժամացույցի սլակի ուղությամբ, որ չարուժերն են հավաքվում։ Հա։ Ես էլ ասում եմ, քիչ եմ սիրում, որ հակառակն են խառնում։ Ինչի՞։ Չարուժերն են հավաքվում։ Այո։
Հետո, հետո, շարունակությունը։ Այդ պետք է պարտադիր մոտ մնաս, ոչ թե քինը։ Ես չեմ որ ուշտեր ա գնում, ուշտեր ա։ Միանա գստացեք, անան, միանա գստացեք։ Ես չեմ որ ուշտեր։ Խառնի։ Հետո, հետո ինքը պնդացել ա ինքը։ Չէ, պետք է միացնա, պետք է բլթ։ Մի հատ բլթա, բլթացնում ես։ Բայց լավ բլի բլթաց։ Լավ բլթաց։ Բլթացնում ես։ Լավ, ուրեմն պղպեղները դու սկսի կտրատել, կլորկես։ Դրանք թող։ Էս պղպեղները։ Հա։ Էս։ Էս պղպեղները դժվար կտրատեք, արդեն կտրատեք։ Կլոր, կլոր կտրատի, ես միջև կանաչին բերեմ։ Գնացի։ Ես անգնելու եմ, ես անգնելու եմ, ես անգնելու եմ։ Հորա չէ, կավարկին ես, չեն գնես։ Հազարել էլ չես բերել, լավ ոչինչ, առանց հազար կլինի։ Վերջ, հա, վերջ, վսյո, ես պղպեղները վերջ։ Կլոր, կլոր։ Հա, կլոր, կլոր կտրատել եմ լրիվ։ Մի հատ ամամբեր, թա սիտ իման։ Այս միգուցե ես միսը պետք է համեմել։ Վայպտի մաքրեի մեջ է, մեջ է մաքրեի։ Լավ, հերիքա, հերիքա։ Այդ մեջտեղները չես մաքրե։ Վեպ, արի հիմա կանանչին կտրատի։ Եղ։ Չնայած մի հատ, մի հատ թասիկ վեր։ Թասի փոքր տեսա, թասի փոքր երեխին, փոքր քուրը։ Թասիկ։ Կանաչին արի կտրատի, սեպ։ Ինչ է կանաչին։ Հա։ Որ մեկը։ Ոչինչ։ Համեմ։ Որն է։ Սենց կանեփի պես ինքը։ Չէ, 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 այդ պետրուշկեն էր։ Էս Սամիթն է։ Հա, հա, տար կտրատի, արագացու։ Մի քիչ բեր լցրա այս մսի վրա։ Վերջացնեմ, թե չէ, չէ, լավ, հա։ Ահա, մի քիչ մսի վրա։ Հա, բեր լցրա։ Մի սուրա։ Հա, դա մի քիչ։ Այդտեղ աղ լցրա մսին։ Բայց մենք ունիկալ մասնակիցներ ենք։ Ինչի համար։ Սեպուն Սանա Երջանիկ Աղավնին։ Երջանիկ Աղավնին էր։ Ուսալըտ։ Կող գիտես Հարսենիկ կտա։ Մի գուծ է։ Նցրել եմ, նցրել եմ, նցրել եմ։ Գազի վրա պատրաստեի։ Հետո։ Միսը կարող է չհասցնի։ Չէ, շուտ արա, շուտ արա։ Լավ, գիտես ինչ կարանք անենք, Սեպ, մի հատ թավա բեր։ Նախի որ ծիր թավա իմ։ Այ, որովհետև 17 րոպեում նոր դու միսն էիր կտրատում յուղ լցրում եք յուղ։ Եվս մեկ անգամ տեղական իմպերիա վկուսը։ Իմպերիա վկուսը, հա։ Դա էլի հետո։ Ահա, լավա, միսը լցրում եք։ Միսը լցրեցի մեջ։ Գոնե սпасել յուղը հալես։ Ոչինչ, փակի կափարիչը։ Փակի։ Սեպու արագացրեք։ Ինչպես է Սանամը պայքարում վիրուսների դեմ, Սանամ։ Թե եմ խմում, բայց կնական։ Կես-կես անեմ սրանք։ Ինչ եք մտածում, ինչ է սա։ Հա, կտրի մեջտեղից։ Երկու հատ վերջ։ Սպրեյ է սա իրականում, որտեղ են փչում։ Կոկորտին։ Ոչ, սա փչում ենք այստեղ։ Վերջ, կիսեմ վերջ։ Հա, մեջտեղից կտրի։ Ահա, նծրու համանի մեջ։ Հա։ Հենց հիմա աղարա, միլիարդավոր վիրուսներ սատկեցին։ Եկեք 1 րոպե լռենք։ Սեպու կարակ 1 րոպե ոչինչ չանենք։ Հարգենք վիրուսների հիշատակը։ Լրության, լրության րոպե։ Այդպես։ Վիրուսները սատկեցին։ Վիճալից եթե ձեր տանը բալիկ ունեք։ Այո։ Քանի ամսեկան է։ 9։ 9։ 3 ամսեկան սկսած բալիկների ներկայությամբ կարելի է սա օգտագործել եւ բալիկները ավելի արագ։ Չբռնենք մենք էլ երեխա ունենանք։ Հիմա։ Հոս։ Չենք հասցնի է։ Երբ որ գնում եք յուղ ձեր բալիկի։ Հենց այս կթալով հենց, այո։ Ձեր բալիկի շորիկի վրա վերցնում եք սա։ Կպցնում եք այս շորիկի վրա։ Ձեր բալիկի գալույա համով։ Եթե ձեր բալիկը պաշտպանված ունի 24 ժամ, պատկերացնեք։ Ինձ եք կպցնենք։ Ուրի բալես 24 ժամ ոչ մի վիրուս ձեր բալիկին 15 սանտիմետրից չի մոտենալու։ Սա էլ է օգտագործում։ Սեփակի բերանը, շնորհակալ։ Մի րոպե չի փռում։ Ահա, տեղեկության համար։ Օգտագործելու համար 2 տարեկան հասակից բալիկները կարող են օգտագործել։ Սեփակի բերանը։ Իհարկե ունենք նաև այսպիսի հիանալի պաստիլաներ, ուրեմն կա երեխաների համար 3 տարեկանից սկսած եւ մեծերի հասա, մեծերի համար տարբեր համերով բնական։ Բնական ոչ մի ուրիշ քիլ։ Դե քամի, պետքա դա քամել։ Սա ուղակի դնում եք ձեր լեզվի տակ եւ 3-ից 6 ժամ կոկորտի ցավի մասին առասարակ մորանում եք։ Եվ իհարկե թեյեր, բուժիչ թեյեր, նորից կա նաեւ երեխաների համար
7 տարեկան հասակից կրած և մեծահասակների համար տարբեր համերով չի պարունակում ոչ մի տեսակի անտիբիոտիկ։ Պատկերացնենք, միայն բնական նյութ էր։ Դիշի, բոլոր դեղատներում վաճառում են։ Գնեք դիշի և եղեք պաշտպանված բոլոր տեսակի վիրուսներից։ Արագացրու։ Դիշի։ Եթե կողա են նապիտակ։ Են չայներ, որը մենք խմում էինք։ Տուն կտանեմ։ Հա, բա ինչի՞ համար ենք եկել։ Որ դիշի չայ է տանեք դու։ Մի հատ պանիրը, պարմեզանը, սեր։ Մի ոպ է, մի ոպ է։ Հետ մեջը ձյորկես, նոր ճզմես։ Հա, ձյորկեմ, նոր ճզմեմ, ուր էր, էս էր, պարմեզանը դա է, ավելի կոշտ էր, ինչպես գազի գները։ Այստեղ մի անգամից ճորկեք։ Այն մեծ ու մեկ չնտաք։ Հիանալի։ Մի խոսքով խոհանոցը քո տեղը չի։ Նոր ես հասկացել։ Բաբավը երջ, երջ։ Հե։ Արի օգնի։ Ես ժողորդը չլնի, Գասպրոմ ինչ պյաներ։ Բայց ես մի սրտի սենց գունգուն լին է, թե չէ ուստեմ։ Ցանկալի չէ, բայց թե իմա։ Չէ, տենց ձևը տենց, ձևը տենց։ Մասաժ ես անում։ Հա, օգնում եմ։ Այսենց, այսենցա։ Լավ, Սեփերիկա, ճզմի։ Գրիժան մասաժ չեն անում, ինքեմ գրիժես մասաժանը ողնաշարից։ Լավ, արդեն ցավացնում ես։ Եփվելա։ Ես այսօր իմացավոր, Թյուրենք Հյուսենը։ Հա, այն մարդը լավություն էր անում։ Գրիժան մասաժ անելու։ Չգիտեր, որ դու գրիժա ունես, դու գրիժա չունես, ի՞նչ ես քեզը։ Ես քեզ հետևում եմ։ Չունեմ։ Չէ։ Ավել լավ։ Հերիք չի խառնեմ։ Ինձ թվում է դա կարան կանջատեն։ Դե բայց ո՞ւմ է, ի՞նչ անջատեն։ Հմ։ Հմ։ Սեպ, բայց կարտոֆիլը մեջտեղը դնեի։ Ես եփել արդեն։ Սեպ, մի ոպե, չէ, մի ոպե 30 արկան։ Ինչա։ Կարտոֆիլը բերեիր մեջտեղ։ Արի մազը այդ կարճ կդրենք։ Սեպ։ Հա, քսազի։ Կարճ է, լավ։ Սազմա, ասենք, ասենք, գիտեմ, գիտեմ։ Սեպ։ Արդեն բերած է։ Սեպ, սեպ, սեպ։ Հա, սի սանի։ Մեջտեղ բեր։ Ահա։ Սան։ Սենց տապակացրու։ Սանի։ Ձերքով կարող ա, չի անում։ Դիարքը ձերքով, ձերքով արագացրու։ Դու Գասպրոմի աշխատող ես։ Մեջը սենց մատով փոս արա։ Իսկ դուք մեզ դենց բաներով եք բանանում։ Սեպ, մատով փոս արա, ոչ մի ոպ, մի ոպ, մի ոպ։ Ինչա, մատ են մորած։ Հա, մատը։ Սեպ, արի, մատով փոս արա։ Ահա, մատով փոսի, այո։ Պետք է սիրուն դու փոս աներ այդ կարտոֆիլի մեջտեղը, մատով մի հատ սենց տինք։ Ապրես, ապրես։ Լավ խորը արա մի քիչ։ Պետք է դնես մեջը, սեպ։ Ինչ են անդունդը։ Խորն եմ անում։ Որ գազը երևա։ Նայ սեպը սանամին չի լսում։ Ես ասեմ երջ, էս արա, տենց կանես, լավ։ Կյանքս։ Բայց ես եփեմ քեզ լսել որ։ Սեպ ու 51 վարքյան, սեպ 50 վարքյան։ Հանգիստ կարծնեմ։ Արքեին։ Երբ ա ոդկդ քարին առա ինձ լսելուց։ Միսը դիր շուտ արա, սեպ։ Միսը դիր շուտ արա, զգուշ տակեք, թալը։ Զգուշ։ Բուտ։ Ոյ։ Ոչինչ, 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 բայց ոչինչ, որ կրվենք էլ, որ կրվենք էլ։ Կոնեք իմանանք, որ դու ինչ-որ մի բան խոսում։ Խոսում։ Դե սոնիկներն են մեր, մի մոռացի։ Քիչ դրեցի։ Ոչինչ։ Այդը դեռ սալա տարա։ Արագացրու սեպ, կողքը դիր։ Այդտեն սիրուն պոմիդորներ չեմ։ Ես չեմ կարա լսնեմ։ Ոնց չես կարա։ Սենց հիանալի։ Այն մեկը լավ, լավ այն մեկին դիր, սեփ։ Սեփ հերիքը։ Բլթ։ Տես դու մապը։ Պանիր կարանք ծյորտի տոմատ մածուկի պետք է։ Տոմատի մածուկ ֆունտի դնենք։ Այո, 4։ Այս պանին 3, 2։ Այն մեկին է արա։ Բալադեց։ Նոք սա ավելի գեղեցիկ էր իրականում։ Սա ինչ որ ոնց որ ֆրանսիական ուտեստ լինի։ Էս լա լա։ Ու լոցնում դա ըղել։ Թաղալ։ Սոմսը ոնց է փեցի դա մնաց ընդեղ։ Տակ։ Ո՞ն եք տանում հակառակորդ թիմին, սեփ։ Ես դու ոնց շատ փորփետով կսիրում։ Բոլի իրանք։ Իրանց շատ սնունդ ապետ։ Այո, այո։ Հա, իրանց նորապսակներ են։ Այո, այո։ Դրա համար իրան շատ սնունդ ապետ։ Ոչ միայն սնունդ, շատ սեր։ Հələ դի վերեք դերակ ինչա։ Ունեն չէ՞ պատրաստ։ Ամեն ինչ ունեն նրանք, այո։ Դի ծորս կարանք տանենք տուն։ Տուն կարանք տանենք։ Հա, կարանք։ Լցրեք տանենք էլի։ Ավո խաչակենք։
Սերջ ջան, ես կարամ փորձեմ, մի հատ ինձ նայ էլի։ Հա։ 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 Ինչ։ Աղուն, միսը չէ։ Սեպուկ ջան, խնդրում եմ ձեր մաղթանքները։ Խիստ չդատել, ես ծաներ կտանեմ այդ փաստը, անկեղծ։ Դե ինչ, չգիտեմ, դու գիտեք թե ոչ, Օմար Հայամը մահանալուց առաջ իր վերջին տողերը գրեց եւ հետեւյալն են նրանք. Մեր խոհանոցում սեպուխ սանամ, ուտեմ խմեմ, կշտանամ, Օմար Հայամ։ Շատ լավ է։ Ապրես այդպես։ Հուսով եմ ամեն ինչ լավ կլինի մեր հետ։ Ես ուտեմ միսը։ Կեր։ Հոլով ուտես։ Հոլով։ Համովա։ Աղի եմ ես։ Պրոֆեսիոնալ եմ կար։ Աղը շատ արել։ Լավ, բայց խենք դաղալություն անում։ Էլ համովա եղ։ Կամը մենք ենք շատ սողած։ Չէ, համովա եղ, իրոք մալադետ։ Աժի սենց կավոր ունենալ։ Որքեզ ասում ենք իշտ ընդրություն ենք անել։ Իրենք եփ են մեզ սովաս թողել ոչ։ Լավներ։ Սեպու և սանամ, իրոք, ուտեմ, խմեմ, կշտանամ։ Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, ինչպես եք, ես շատ լավ եմ, դե շատ կրկնողական այլ է, չէ, արդեն սպասում եմ, համտեսեմ, առաջի ուտես, հետո երկրորդ ուտես, լավ սկսենք, 3, 2, 1, Լավ, հետաքրքիր է, սիրուն, սենց մինիմալի բրեն, ապսե, ունենք աղցան, կարելի է կոչել աղցան էլի, չերի բամիդոր, բուլղարական պղպեղ, կանանչիներ, ունենք կարտոֆի հյուս և մի քիչ միս, ես խի մի քիչ, ես կան կոնկրետ, ես ինի 25 գրամ միս, ավստեղ, տեսնենք ոնց աստացվի, ինչ չեսնենք, ձև չկա էլ ես չեֆի, համը վաղ, իրեք, բայց մի քիչ անալի է եղեր, այլ է միատ էլ փորձել, աղցանից էլ ինչ ու փորձեմ, չերին, լավա, մինիմալի վրեն ապսեն հավաքել, հետարքիրա միսը մի քիչ որ շատ անեն ավել լավ կելեր, բայց ոչինչ, այսօր լավ ենք պրծնում անցրով, սպասեք երկրորդի, շնորհակալություն։ Հողիներ արտադրված միայն մրգերից։ Երջանիկ երջանիկը և երջանիկ աղավնին, անգամ ես եմ երջանիկ և իհարկ է երջանիկ գաղտնի բաղադրիչը, բոլորը պատրաստ են, բաց այդ ենք այն։ Ես ինչա։ Հավի վիլ է։ Ինչ ենք պատրաստում աղամ Ոչ։ Հա, չինական ավտոբուս եմ նստել մի անգամ։ Կյանքում մի անգամ նստել եք չինական ավտոբուս։ Դերա, մեկ րոպե ժամանակ և գնացեք և սկսեք։ Գնաց։ Ես բերում ես ուրեմը սոյայի սոուսը, գնա ընտեղ ասեմ։ Ինչ գույնա։ Սևը, այդ սևն ես բերում, այդ բաժակով, ու են բաց գույնովն ես բերում։ Բաց գույնովը կացախնա։ Բայց արագ, էլ է խնդրում եմ շարժվի։ Չինական մոտեցումը։ Շաքարավազը, աղպղպեղը։ Երբեք չեն շտապում։ Ահ, պղպեղ, շաքարավազ, շաքարավազ, այո, բուլղարական պղպեղ, լոլիկ, բուլղարական պղպեղ, ստորակետ, հայկական լոլիկ, ես գույնավորն է, չէ, հա, բեր, մի երկու հատ բեր, մի երկու հատ, լոլիկ, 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 են ներքևից վարունգ էլ բեր երկու հատ, ինչ երկու հատ, ինչ երկու հատ, վարունգ, վարունգ երկու հատ, բայց 18 վարկյան մնաց, ասեմ, երջ, Սառնարանի մեջից բեր, անանասի կամպոտը, անանասի կամպոտը,
Et bet, tomati matsuk bet. Tomati matsuk 6 հարկան. Panire. Panire. 4, 3, 2, 1, վերջ. Սեպ, ես դու կարտոֆիլը կանը փորձեցիր, աղա։ Ով են ես եմ, ասեցին անդ գթոլով փորձեիր, էլի։ Չինական ուտես պատրաստելու համար մեզ պետք է հայկական իմպերիա վկուսը, յուղ, անանասի կոմպոտ, հավի կրծքամիս, վարունգ, տարբեր գույների բուլղարական պղպեղներ, լոլիկ, այելով, տոմատի մացուկ, սոյայի սոուս, կացախ, խնձորի, համեմունքներ, շաքարավազ, պանիր, երշիկ, չեք հասցնել բերեք կանաչ բոլորը և ևս մեկ բան, որ մոռացել եք, հավգիտ։ Ով է մեղավոր։ Լավ, ընդունում եմ, որ ես եմ մեղավոր։ Մաքսիումին կարող է բերել մեկ բան։ Եվ երկրորդը, ինչ-որ որ մոռացել եք կամ հավգիտը կամ կանաչ բոլորը, դու կարող եք ինքներդ բերել կարմիր խուճապի կոճակը սեղմելով խաղի սկզբից 10 րոպե անց։ Պարզա։ Եվ Երջանիկ ջան, մի հատ ուզում հասկանամ, Սեպու, Սանամ, Երջանիկ, որ դեցեք իրար քթեր։ Անունները այտենց հասկացակ, որնակ կարան լուսին է լիներ օրինակ, կամ անահիտ, Մարիամ, չէ կարան, շաբլոն բաներ չեմ սիրում, շաբլոն բաներ, դուք էլ ոնց որ, շաբլոն բաներ, լիովին Երջանիկ է կարանքել, Երջանիկին, լավ, սկսենք խաղը, որովհետև ես արդեն պատկերացնում եմ, թե ինչպիսի առուներով երեխաներ կունենան նրանք, մոտավորապես պատկերացնում եմ, կկիսվեմ ձեր հետ խաղի ընթացքում, դե ինչ, 23 րոպե, գնաց, Երջմես բերմես, երկու հատ թավա, օգնենք, վերցրու հավի միսը ու կտրատի երկար երկար, ուրեմն ֆիլեները կտրատում ենք, հետո ինչ ենք անում, տապակում ենք, այո, հասկանալ եմ, ես կյանքիս մեջ առաջ անգամ հավի կրծքամիս տեսա, կերել էի, բայց տեսա՞ր, ձեռք տվեցիր, այս անանասը տապակենք, հա, հուսամ չէ, հա դեո սեղանի չի մնալու ամեն օր, չէ, ես միշտ ասում, ես անանասը կարելի առանձին ուտել ուղղակի, կարակ մեստակ մենք ուտենք, որտեղ դուք ծանոթացաք, մենք ծանոթացանք մեր ընդհանուր ծանոթի տանը, ձեր ընդհանուր ծանոթի տանը, ինչպես միշտ, ինչպես բոլորը, չէ, ձեր քավորը օրինակ ծանոթացել է ձեր քավոր կնոջ հետ հիվանդանոցում, դուք ով առաջինը հասկացավ, որ սա իր երջանկությունն է, ոսպար չի, Երջանիկ, դուք Երջանիկ եք, այո, Երջանիկ, ես աղավնի եմ, ինչի եք Երջանիկ, Իծնե ատեց, զավացքոյ դեֆեկտա, գինովցած էիք, ոնց, ինչ էիք, չէ, ուղակի, չէ, խաղ էինք խաղում, ինչ խաղ, ինչ էինք խաղում, գործնագործ, չէ, դու չէ պատմեցի, ինչ բանը մեր հանդիպման այդ պահը, պարկելն է չէ քեզ քաշտվել տուն, որ ոտերը թուլացել ինձ որ տեսել էիր, պանտամիմա էինք, պանտամիմա, ինչ էր ցուցադրում, սաղճ ասես, ինչ էր ցուցադրում նա, ոյ, չեմ հիշի, չեք հիշի, չեմ հիշի, դա բավականին, այնտեղ ապուշ բաներ են, չէ, օրինակ, արագ ես կտրեք, հարբած ոչիլ, դե ո՞նց է նա, հարբած ոչիլ, ո՞նց ցույց տաս, արին չէ բանես քթեիր, մարդահարցնում էլ, եւ այսպիսով օգտագործեցինք իմպերիա փոխտեղական ուրեմն ոչինչ արտադրանքի յուղ, որը պատրաստված է բացառապես բարձր բնական բուսական ճապերից կամացածրու գազը, որին չի պարունակում կոնսերվագեն, ընթացքում խառնի, այն մյուսը միացրու, այն մյուս թավայի տակ միացրու, այն թավայի տակ միացրու, սոյան շուտ չլցրեցիք մի քիչ, թե տենց պիտի, հա, ուղղակի ժամանակի մեջ տեղավորվի, հա, դե ամեն ինչ լցրեք, լսո, պարոն Խավոր, անցավ ձեր ետևում, հիմա այս մսին աղբղպեղ արա, մսին աղբղպեղ, Երջանիկ, դուք եկել եք Գրասպրոմից, այո, հասկանալի, ինչով եք զբաղվում դուք, ես ձեռնոցի համար, Սանիկ ջան, ես մասնակցությամբ լեզվաբան եմ, լեզվաբան եք, երկրորդով տուրիզմի մասնագետ, լեզվաբան, տուրիզմի մասնագետ, այո, շատացել եք տուրիզմ այս վերջերս, այո, շատացել եմ, սանցելես, նա չես ստում մեզ, ես օգնեցի իրանց, ինչ արեցիք, ին խառնի չտվեցին, խառն են ջոգ իրան, ինչ կտրում, տոմատը, տոմատի մացուկը, ուր, երկրորդ հավայի մեջից, առանց յուղ, առանց ոչ իվան, յուղ մի քիչ լից, արագ խնդրում եմ, պետք է գուշակեք, նոր եք ամուսնացեք կարծես թե, չեք հասկանում դեռ իրար, չէ, հասկանում ենք, սպորուսլովը դեռ չեք հասկանում, Երջ լից մի հետ, Երջ լից, սա, տոմատի մացուկ, այո, բոլորը, բոլորը, չթողեցիք, ուզում եմ ուտեի մի քիչ, տոմատի մացուկ այելով, դե լավ, արդեն լցրեք, մենք ժամանակ չունենք,
Հիանալի տոմատի մածուկ արտադրված է Հայաստանում, չի պահանջում կոնսերվանտներ եւ քիմիկատներ դիտարկել։ Եվ բացի տոմատի մածուկից այլոն ունի 70-ից ավելի տեսականի։ Ինչը կտրատի։ Պղպաղը բուլղարական։ Բուլղարական պղպեղը կտրատի։ Ինչպես։ Երկար-երկար։ Թող երկար-երկար կտրատի։ Դեղինը։ Թողում ենք։ Մաքսիմումին ինչ ասենք բերի։ Կանաչ ոլոր, հավգի, ինչ կցանկանա։ Կանաչ ոլոր։ Կանաչ ոլոր, մաքսիմումին, խնդրում եմ մեզ բերել։ Ահա, երջ, մի հատ ինձ լսի։ Հա, ասա։ Պամիդորը թող մնա, ասեմ։ Ահա, շնորհակալություն, Մաքսիմ, կանաչ ոլորը բեր, էլի։ Կարիք ունի։ Այո, Մաքսիմ, ինչ եմ ասում։ Երջ, այս միսը մի հատ խառնի։ Եթե ուզում եք շփվել Մաքսիմ Միլկի հետ, գրանցվեք Facebook-ում, եթե գրանցված չեք միջև այսօր, եւ իհարկե դրուժից տվեք Մաքսիմ Միլկին, քանի որ նա ունի Facebook-յան էջ։ Շնորհակալություն։ Մաքսիմ Միլկը բեր։ Այելո կանաչ ոլոր։ Գիտեմ, հուսով եմ։ Էս ինչ եղավ։ Ուտելու բան եղավ։ Հավը։ Դու ասա ես ամաչեմ։ Ավելացրա սոյայի սոուս։ Սենց։ Հա, երկու գտալ, ամբողջությամբ չէ։ Մոտ դի հասկանաս։ Մի գտալ ավելացրու, մեկ ու կես, լավ։ Ինչ բարի խավոր եք։ Տանում ես, խավոր ունենալ ինչ լավա։ Միշտ, շատ ու շատ։ Վերսանիկի։ Մեկ ու կես։ Հա, խառնի մի հատ հիմա։ Շատ շնորհակալություն։ Բայց ի՞նչ բերեց։ Դե դու զբաղված ես նախ, հետո էլ կարևորը ես էի այդ պահին, հասկանում ես։ Աղավնի, որ եկա Երջանիկես տուն, նրանց տան ուստավին ճանաչացա, կա ինչ-որ բանի, որ չի կարելի անել կամ պետք է անել։ Ուրեմն, որ ֆուտբոլի ժամանակ չի կարելի փոշեկուլ անել։ Հա։ Կա այդպիսի օրենքներ։ Այո։ Երբ որ ես ֆուտբոլ եմ նայում, չի կարելի փոշեկուլ։ Երջ։ Այնտեղ։ Շո։ Խառնի, մի հատ միսը խառնի։ Ուզում հասեմ, ես ինչ ա այստեղ։ Սոուսը։ Հա։ Այդ սոուսից շատ բան էր կախված։ Իսկ այդ ամբողջ համը պետքա սոուսը տար մասին։ Բերանը պետքա սրափակել։ Սրա բերանը պետք է փակել։ Բայց ոնց խառնի, երբ որ իրա չեփված մասերը։ Ախր, քանի որ սոյայի սոուսը շուտ լցրեցի, հիմա ինքը ոչ թե տապակում, այլ չգիտեմ ինչ ա լինում։ Հիմա ինչ անեմ, գնամ օգնեմ թխանգանին։ Տենանք, եթե հասցնում են, կարելի է խանգարել։ Քանի որ գառնանը ստրեսները սրբում են, այդպեսի սրա մեջ են դստում ստրեսները։ Խորհուրդ ենք տալի օգտագործել օքրին։ Իհարկե, բնական հակաստրեսային ինչ-որ շատ լավ բան։ Ես խմում օր երկու հատ սրանից, մարդի հատ խմեմ, հետո ձեզ բացատրեմ, թե ինչ է սրանը իրենից ներկայացնում։ Հանց բրիշկի թելտվության։ Այո։ Շատ լավ է։ Օքրիլ ձկանի յուղ։ Այդ կանաչք։ Հիշողության լավ է։ Սա գրիլի 100%-անոց յուղ է։ Պարունակում է օմեգա 3 եւ օգնում է ազատվել, ձերբ ազատվել ստրեսերից։ Պամիդորը։ Հոգտացությունից։ Կանի է։ Բարելավում է սրտի ուղեղի եւ տեսողության աշխատանքը, եթե կարելի է, տեսողությունն է աշխատանքը։ Սոուսը խառնի։ Օրական 2 պատի չէ կլինեք ինձ նման։ Միքսը ջուր ավելացնի։ Երջանիկ եւ նյարդերը հանի։ Եվ խաղաղ։ Եվ խաղը։ Ինչպես աղավնի։ Ինչպես աղավնի։ Վայ։ Սա ձեզ։ Սա ձեր սիրելի ամուսնուն։ Սա կընտրեն փոխանցեք ձեր խավորին, քանի որ մոռացել եք։ Շնորհակալություն։ Եվ ձեր խավոր տիկնոջը։ Նվերները հանձնեցի։ Կարոտեց երեխուս։ Պամիդորը մի հատ արագ կտրատի։ Մի քիչ ցանկալիա մանր կտրատես իրան։ Ինչքան մանր։ Վանդակավոր այտենց։ Վանդակավոր մանր։ Իմացա՞ք, Երջան։ Ես վանդակ ասելով այս նկատի ունեի։ Դե հիմա լից սոուսի մեջ։ Արհասարակ մին։ Պամիդորը։ Հա։ Չիտիս չինացիկ։ Բայց 7 րոպե մնաց, երբ մենք չենք հասցնում մի քիչ արա։ Ինչի՞ չեք հասցնում, ուզում հասկանամ։ Թոեփի, ինչ չեք հասցնում։ Հա, թոեփի մենք մեզ սալատը։ Այս երշիկ ունեք պանիր, անանաս։ Արի խանգարեն գանք։ Շահման։ Ալու եք շահման։ Կարևոր ջան, մի քիչ քեզ հանգիր սպահին։ Մանր կտրատի։ Էլի վանդակավոր կտրատի։ Վանդակավոր մանր։ Դա նոր խոսք է խոհանոցում, վանդակավոր մանր։ Կա վանդակավոր խոշոր եւ վանդակավոր մանր։ Գնամ ես երջին խնձորի հյուրասիրեմ։ Չէ, խանգարես։ Արի խնձոր հյուրասիրենք, ավել լավ խանգարենք։ Չէ, չէ, ես ինքս։ Խավոր։ Սանամ։ Հա։ Ինքն է սրբերը դարդա եղել։ Ահա, որ երջային չտվեցին խնձոր։ Երջանիկ, սովորություն մի ունեցի կնոջ ձեռքից խնձոր վերցնել։
Իզուր չէ էլի որ մենք իրենց մեր cover ենք ընտրել։ Այո, այո։ Նայեք էլի անող դնող, հոգատար։ Հափող։ Բայց շատ չէ։ Խառնոք։ Խառնոք, այո։ Ապրի։ Խառնակիչ։ Չէ, խառնակիչ, խառնող, խառնովեր բաներ։ Երջ, հիմա էդի լիցը աման է, 5 հասը մնաց։ Պանիրը, երջ, պանիրը պետք է քերել։ Երջ, այդտեղ պղպեղ լցրել ես, հերիքա պանիրը։ Մի խոսքով, ես այդ ընթացքում մտածեցի, որ կարելի է ուղղակի իմպրովիզանել։ Միսը մի հատ խառնի, եթե էփելա, այսինքն եթե չէ, ավելացրու սոուսին։ Մեջը լցնես։ Հա։ Ես չեմ ուզում փորձեի։ Վերջում խառնի։ Լավ խառնի։ Դե հիմա անանասը մի քանի մասերի բաժանի։ Անանասը ունենք էլ։ Սիրած պահանա, էլ ինչի եք փչացնում ես ուտես տախր։ Սենց։ Հա, կապչունի մի քանի մասերի ուղղակի բաժանի։ Ես կգտրել ես հիմա անանասը գտրել։ Նո! Ստեղ։ Հա։ Սոուսի վրալից։ Դիսի սպայգել։ Վախ, չէ տուր ինձ։ Ահա, փաստորեն նայեք, նայեք ով այդ է։ Սա ումն է։ Կմիննա։ Չենք կարա ջրով։ Երեխայի անունը ի՞նչ է ձեր քավորներից երեխայի անունը։ Նարին է։ Աղցանի վրա։ Իս ենով են երջենք։ Բոլորը լից։ Խառնի, շուտ։ Արդեն պետք է 20 մարդկանից սկսես տապել։ Երջ, հա, մի քիչ հիմա կողքերը լից, ես չգիտեմ ինչ համա ստացվել իրականում։ Ոչ մեկ չգիտի իրականում։ Խոհարարը կասի։ Էսա խոհարարի խոհարարի սիրած բաներից է։ Մի սիրուն լից։ Էն որ ամեն ինչ խառնածա մեջը։ Ցինգիլ, ցինգիլ, ցինգիլ։ Տեսնես, ոչքում են դի։ Ահա, սիրուն լից։ Արագ։ Հասցրեցի։ Հասցրեց։ Երջ վերջացնում ենք։ Անտեղ եթե մի կտրատած պղպեղ կամ երկու հատ դիր վրան ուղակի։ Վերջ։ Վերջ։ Ուղացա։ Ո՞ն եք տանում հակառակորդ թիմին։ Որը։ Էս եկեք տանենք հակառակորդ թիմին, հա։ Տամ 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 տամ։ Տարարարա։ Երեխուն չտակ։ Ես էլ չեմ ուտելու։ Լավ փորձեք, լավ փորձեք։ Ո՞տե շտու։ Սպասի։ Սանատ։ Փասես փորձեմ համոզվեմ նոր։ Ապրես։ Դե ի՞նչ, ձեր խորհուրդները, մաղթանքները։ Մի հատ խաչակնքվեք նոր կերեք։ Դե ի՞նչ, Երջանիկ եւ Աղավնի։ Ինչպես կասեր Լաուձին, հավը գրկեց սոուսին։ Վաո։ Ես չեմ կասկածում իհարկե Երջի։ Պատրաստացի վրա, բայց ամեն դեպքում ուրցի ասում։ Համնարին կայ, նայն կոնկուտի չէ։ Բուջուրը հետո ես էլ։ Եվ։ Համ։ Մհմ։ Կամ շատ լավնա, կամ ես շատ սովածա։ Երևի համ շատ լավնա, համ սովածա։ Եվ։ Իսմա պապա տուր մի հատ է ես, բայց չեն նար։ Դու չուտես։ Մեն դու փորձ։ Լավ։ Հանուն Երջի։ Ոնց ես։ Լավ է լիքը։ Հա։ Սա։ Շատ լավ ապրի։ Ապրեն իրանք։ Չի արև։ Դե առաջու տեստը համ տեսել եմ, հետաքրքիր էր, այսօր ոնց որ բախտի իմ հետ ասաց։ Երկրորդ ու տեստը։ 3-2-1։ Այսօր ասում եմ, չէ։ Այսօր լավ է ստացվում։ Ունենք որևէ սոուս, տենց եթե չսխալվեմ, հավի կրծկամիս, անանաս, բուլղարական պղպեղ, սոուս, հոտն է լավնա։ Ու աղցան, ստեղ ունենք երշիկ, վարունգ, պամիդոր և կանաչ ոլոր։ Հա։ Հետա աշկիրը սարածից երշիկը փորձենք հիմա, ասեն են երշիկը փորձենք ապայմա դավ։ Վատ չի գիտեք, հետա աշկիրը, հավ է վելա, չնայած ենքան սոուս կա, որ եթե էլ չէ ֆացելի, արդեն է ֆացիկ ունի ստացել, բայց
Համը հետարքիր, լավ կետեր որևէ գարնիրը լիներ, ստե բրինձ կամ մակարոն մի բան, որ էս սոսիետ լիներ համատեղ անել իրան, էլի հավաքել։ Բայց հետարքիր էր համը, այսօր մի քիչ բարդ այդ էլ ու մեր գործը առաջինն էլ լավ է, երկրորդն էլ լավ էր, ընկանք պրոբլեմի մեջ, շնորհակալություն։ Strangers in the night, you're changing glasses. Լավ է, լավ է, այսքան մի չմեր։ Դե ինչ, քավորներ և սանիկներ, մեր երկրի լավագույն շեֆ-խորհրդարանից մեկը, պարոն Արբի Ղարախանին արդեն փորձել է ձեր պատրաստած ուտեստները և հիմա կհայտնի իր արհեստավարժ կարծիքը։ Ո՞նց եք։ Լավ, դուք։ Շատ լավ, ես այսօր շատ լավ եմ, չի դզում, բայց լավ է։ Չի դզում, բայց լավ։ Չի դզում, բայց լավ։ Բարապաշարը պրծնում է։ Հետարքիր էր, սկսենք ով ինչ է պատրաստել ես։ Դուք։ Հետարքիր էր, պրոստը կարա միսը մորացել էիք տենի կամ։ Չէ, դրեք։ Պրոստը դիետիկ էր։ Քիչ էր։ Քիչ էի միս տվել։ Ինձ է ասում կես կիլո միս է եղել։ Բայց ես կես կիլո չեմ տես։ Ստացրեցի այդ համով այլ է։ Իրականում էդ էդ ուտեստը չես, ուղղակի ուրիշ բան էր։ Պետք է ջեռոց ուրիշ բան պետք պատրաստեն։ Ժամանակի մեջ չտեղավորվեցին։ Ինչ հասին, հասին, պարոն Արմի։ Սոուսը պատրաստել չլցրին։ Միսը տենց չէ։ Բեշամել սոուս կար հետը, կարող եք պատկերացնել կար։ Չէ, չէ, մեկ-մեկ լինում է ավել լավա, որ չես պատկերասում, ավել համով այլ ու մեզ ոչ իչ, ստեմ ու աշխատում չպատկերասում, բայց հետարքիր էր ստացում, բայց հետարքիր էր, մի քիչ անալի էր, դե միս է էֆաց էր, բան չկար, որ էֆ էր, բայց էֆ էր էր, իշկան է, որ կար է, ես էլ, դե մի քիչ ու ավել համը մի կիրան, ավել հետարքիր համ թեթևի մեջ, ասաց, ասել եմ, շատ սենց սիմպլ, հետարքիր ապս է, առանց իմ ընկերներին, բաներին, ստեղ պատասում է, չէ։ Չկար։ Ուրեմ են ստեղ, ես էլ դե ձեր փոխարեն ինչքամ միս ունենք, հետաքրքիր էր, գիտեք, բայց մի բան պակասում էր, ստեղ կամ… Դիզայնը չասցրեցի։ Չէ, դիզայնը խնդիր չէ։ Խավարտը։ Սի լա, խավարտը, հա, ասաց մի քիչ բրինձ կամ երկու կտոր հաց եթե դնեք, մի բան կոմպլիմենտ անել։ Ես էլ վատ չէր, բայց ենենցա, որ ես կընտրեի ուրիշ աղցան ես սոսի համատեղ, դուք էլ չես, չեք հասել, ուրիշ բան եք ուզեցել։ Ա, պատկերացումով, հետարքիր ավել լավաստացում ասել, աղը տեղն է, մի քիչ տոմատը շատ էր ինձ համար, ես վախանում է, երի փորձ է լուծ անսպիտակեմ, սատ լակեքը կերևար, բայց լավ էր, երկու ուստենց շատ լավ էր, ասում շատ բարդ էր, դժվար էր, դե ինչ, ես արդեն պատկերացրի եւ ավարտել եմ, եւ հիմա համոզված եմ, չգիտեմ ով է հաղթի, համոզված եմ, որ հիմա շատ լավ պահ է լինելու ձեր համար, այո, նվերները հանձնելու պահը, Մաքսիմ Միլկը շտապում է, Մաքսիմ Միլկը շտապում է, իբի մի գուցե ժամադրված է, մի գուցե Մաքսիմ Միլկն է ուզում երջանկանալ, ինչու ոչ, այո, շնորհակալություն, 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 վերջը, ապրեցի Մաքսիմ Միլկին նաև, ուշկը գնաց, այո, էլով, էլով, երջանիկը պետք է նա երջանիկը, կաշարում եմ, Մաքսիմ Միլկից ոչ ինչ կախված չի ցավոք սրտի, իմպերիա վկուսը յուղ, տեղական արտադրանքի, խնդրեմ, այսօր շատի չկա, սորաբար, որ նվերների տանց եմ շատ ժանուկ ասում, ուր եք տանելու, ոնց է կիսելու, այսօր կիսելու բան չկա, բոլորը գրում են ընտանիք, նորաստեղց, այո, նորաթուղ և նորաստեղց, Այելոյ կողմից նվերների հարկը, շնորհակալություն, դիշի կողմից նվերներ, որ լինեք առողջ, թե դուք, թե ձեր բալիկները, շնորհակալություն, արժեր գալ ես, ձեր ապագա բալիկը, ձեր ներկա բալիկը, մինչ հասկանանք ով է այսօր հաղթել, հիշեցնեմ, որ ունենք Instagram-յան էջ, եթե դուք կաք Instagram-ում անպայման ետևեք մեզ, որտեղ այնտեղ շատ ժամանակ ունենք մենք, այնպիսի բաներ, որոնք որ չկան եթերում, լայքեք, կիսվեք, նայեք, դիտեք, ապրեք, և եթե չունեք դեր Arm TV-ս, ձեզ անգամ օգրիլը չի օգնի, որտև եթե չունեք Arm TV-ս, ուրեմն
չեք կարող դիտել հերոստացույցը այնտեղ, որտեղ որ ուզում եք։ Ներբեռնեք Arm TV-ս, մանրամասները այստեղ են կամ այստեղ, այստեղ։ Մանրամասները այստեղ։ Եվ եղեք Երջանիկ։ Ստեն։ Դե ի՞նչ, տեսնենք թե ով է իրականում հաղթե, դա գիտի միայն պարոն Արբին, հիմա կիմանաք նաև դուք։ Սանիկները փաստորեն, սանիկները այսօր հաղթեցին։ Սանիկներ, սա ձեզ, պատրաստեք համեղ ուտեսներ, կհրավիրեք ձեզ խավորին և խավորտի կնոջը և նրանց բալիկներին և իհարկե իրար հետ կհամտեսեք։ Շնորհակալություն պարոն Արբին, այսօր այսքան, իշեք, որ մամայի փաստն ուրիշ է, չնայած խավորի փաստն էլ ուրիշ է, կհանդիպենք։